Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականներու հերթական թողարկումն է Բարևցիզիմ։ Լույս է տեսած վերցնամին աշխատաթերթին 41-րդ համարը։ Արևմտյան Հայաստանի զավակները Վարաստատ Խազանչյան։ Դավուշի սահմանազատման ենթարկված գյուղերում աղտոցքով նյարդային վիճակու վախեր են։ Armenia Weekly-ի ատվական կայքուշատրությունը սևեռած է թեպի սևին Թաշնագիին 104 ամյակը։ Թերսիմն այսօր ադրբեջանական ատվամիջոցներում վախեցուցած է պատմական իրականությունը, որը խնամքով գթակցվի և գեղեցվի իշխանություններու կողմեն։ Մշտադիտարկված է Սյունիքի մարդն ու շարժաներու ամրակայման նորոգման և վերականգնման ընթացքը։ Լույս է տեսած վերցնամին աշխատաթերթին 41-րդ համարը, ըստ համարին շաբիգին պատկերված է հայկական վանակատուն, վանակատուն կառազանային յուրահատուկ տեսքով և բնավորությամբ։ Հասեղատեսակը հայտնի սպիտակ մազածածկով և տարբերքույնի աչքերով, մեկը կապույտ, մյուսը թեղին կամ սաթագույն, վանակատունները հայտնի են նաև իրենց սիրելիությամբ և ակտիվությամբ։ Նոր համարը տեղ ընկած բազմաթիվ հետաքրքրություններ աթի ուզում հանդիպում նվիրված Կիլիկյո անկախության 104-րդ տարեդարձին։ Ինչ կլար, եթե 100 դեմ իրականացված ցեղասպանությունը դեղի չունենար։ Արևմտյան Հայաստան ախտամար կղզի վարակավանք։ Արևմտյան Հայաստանի մեջ վանակատուները կգտնվին անհետացման վտանգին տակ։ Արդահանեն յետք դեպի հայրենիք մտորումներ։ Բնիկ ժողովուրդներու համաշխարհային օր։ Հասանք փակունք ջնջի հայկական մշակույթը, Ֆրենդիկին Կաֆոսկային համաստանի պրոֆեսորին հոդվածը և շարքում այլ հոդվածներ։ Վարազդատ Ղազանչյան պլաստիկ վիրաբուժության ասպարեզի նորարարական հեղափոխականներ են ներդիմային դեֆորմացիաներու վերացման և վնասվածներին ետք թիմածնոտային համակարգի վերականգնման գործի մեջ բժշկական տեխնոլոգիաներու նորովի և հիմնարար գիրառության շնորհիվ անրգյանքին ընթացքը մեջ ճանաչման արժանացավ և ներկայիս հաջող գիշվի Փրևոլորտի հիմնադիր առաջամարտիկներ են մեկը։ Փախչելով Արևմտյան Հայաստանի մեջ մոլեգնող համիդյան չարթերը, Ղազանչյանի փրեֆախստական կժամանեմ միացյալ նահանգներ։ Անգրնա ընդունվել 100 վարդի հատամնաբուժական դպրոցի և շուտով հայտնի կթարնա որպես տաղանդավոր թիմածնոտային վիրաբույժ։ Առաջին համաշխարհային պատերազմի և 100 վարդի զորամասին գազմը ծառայելու տարիներում ներսագրեն, որ անոր անունը լայն տարածում գտավ։ Ռազմաճակատին հոսպիտալի մեջ 3000 թիմային վնասվածներու հաճո վերականգնում են ետ, քան կհրճակվի որպես արևմտյան ճակատին հրաշագործ։ Հոդվածի շարունակությունը կնկատարվեց Նյութ TV-ին գայքը։ Դավուշի մարզի հատվածական սահմանազատման ենթարկված գյուղերու մեջ միջազգային ճգնաժամային խումբ ուսումնասիրած ու եզրակացուցած է մարդոցքով նյարդային վիճակ ու վախային առաջացուցած։ Խումբի առաջին կովկասին հարցերով փորձագետ Օլեսիա Վարդանյան ազատության ընդհանրացրեց անգամ հարևան գյուղերու մեջ, որտեղ չեն առնչված սահմանազատման հետ, մարդիկ անհանգիստ են, ինչ կլավաղը, ինչ իրենց կսպասվի ապագային։ Հարցերը շատ են, պատասխանները քիչ, կսև է լուծապանը։ Armenia Weekly-ի ատվական կայքը վերջերս կենտրոնացած է Սերվին Թաշնագերին վրա, ընդգծելով ադոր պատմական նշանակությունը և անավարտ խոստումներ անկախ Հայաստանի համար։ Հոդվածը կարևոր է 2019 թվականի ամերիկացի քաղաքական և գրոնական առաջնորդների աջակցությունը ծովեն ծով Հայաստանի համար։ Կայքը գոչ կնե արդի ամերիկացիներին հիշի լավ սպարտավորությունը և խորին Թաշնագերի շարունակական արձականության մասին։ Անհրաժեշտ է, որ հայ ժողովուրդը հիշեցնեն ներկայիս ամերիկային նախագահի ժողովրդին, եկեղեցիներուն, նահանգապետերուն և համալսարաններուն 2019 թվական մարտին անոնց նախորդներու արդար պահանջն ու աջակցությունը միացյալ ազատ և անկախ ծովեն ծով Հայաստանի քոյության համար, ինչը ամերիկայի կրոնական, նահանգային և համալսարանական առաջադարներ են պահանջներ։ 2019 թվական նախագահ Վուդրո Վիլսոնը ուղված խնդրագին աջակցած են ամերիկացի եկեղեցին 85 եպիսկոպոսներ, 40 նահանգապետը և 250 հեղինակավոր համասամներու ղեկավարներ։ Հոդվածի շարունակությունը կնկատարվեց Նյութ TV-ին գայքը։ Թերսիմը պատմականորեն եղած է Արևմտյան Հայաստանի տարածքը, մինչև 2015 թվականի 100 դեմ իրականացված ցեղասպանությունը դատաշրջանը եղած է հայկական բնակչության կենտրոններից մեկը, իր հայկական եկեղեցիներով և մշակութային ժառանգությամբ։ Հայկական պատմությունը և մշակութային ժառանգությունը թերևս գալի դեր ունին Թերսիմին մեջ, չնայած 20-րդ դարի սկզբի ողբերգական իրադարձություններում, որոնք հանգեցուցին դեղափնիկ հայերու մեծ մասի ոչնչացմանը կամ արտաքսմանը։ Այսօր Թերսիմի մեջ հիմնականը կմնակվին հայեր և ալևի քուրդեր, որոնք կպայքարեն իրենց իրավունքներու և մշակութային ժառանգության պահպանման համար։ Այսօր Թերսիմին հայերը մեծ մասամբ թաքնված կամ փոխակերպված են, սակայն վերջին տարիներում աճած է հետաքրքրությունը անոնց պատմական ժառանգության վերականգնման և պահպանման հարցին մեջ։ Վերջին շրջանը Թերսիմին ալևի քուրդերու քովը որոշ ընտանիքներ սկսած են վերականգնել իրենց հայկական ինքնությունը վերանորոգելով հայկական եկեղեցիներ և մասնակցելով կրոնական առողություններում, չնայած ամենք շատ փոքր է և կբախվի զգալի մարդահրավերներով, հայկական մշակութային ժառանգության նկատմամբ հետաքրքրությունը վերսկսված է։ Հոդվածի շարունակությունը կնկատարվեց Նյութ TV-ին գայքը։
Ադրբեջանական մամուլի մեջ քանի օր է ինչ գշերանարվի թեփը Ռուբեն Վարդանյանի Ստեփանագերտին Կրասենյակի մեջ հայտնաբերված է հայկական ճարտարապետությունը ստնասիրող հիմնադրամի 2012 թվական հրատարակած Նախիջևան Ատլասը։ Ադրբեջանական մամուլի նշված քարտեզագիրքը հիմնովին գեղծարարությունը եւ Ադրբեջանի նկատմամբ տարածքային հավակնությունն է, պատասխան շրջանառվող կեղծ քարոշության Հայկական ճարտարապետությունում ստացրյող հիմնադրամի վարչությունը կհայտարարել, որ քարտեզագիրքին մեջ առկա բոլոր պատմական քարտեզները բնօրինակներ են։ Իսկ հեղինակի նշարժանակեց Սամվել Կարապետյանի կողմից ստեղծվածները աստղաբաշխական քրոջագրողներու, կրթոջախներու, քրիստոնեական պահմեդական նշարժաններու ունեն համապատասխան հիմքեր։ Հարգը համալինք նաև նշել, որ շարձաններ ու քարտեզները պատրաստված են ակադեմիական փարեխղճության, որտեղ դրված են ոչ միայն հայկական, այլև նաև մահմեդական շարձանները։ Կգարցեն, որ ադրբեջանական լրատվամիջոցներում վախեցուցած է պատմական իրականությունը, որը դա այն է շարնակ խնամքով կթաքցվի և կգեղցվի ադրբեջանի իշխանությունների կողմեն։ Ինչպես նաև այն, որ քարտեզին մեջ առկա քրիստոնեական շարձաններու մասին փաստագրված տեղեկությունները ամբողջությամբ կբացահայտի ադրբեջանի կողմեն իրականացված պետական վանդալիզմը, որը արդյունքը անցած տասնամյակներու ընթացքի սպառվել Շնչացվեցան երկրամասին հայկական կրոնական կառույցները, ինչպես նաև քերեզմանական շարժանները, աթիվը հինջ ուղային աշխարհ առաջա քերեզմանոցը։ Արևելյան Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և պատմամշակութային արգելոց թանգաներու և պատմական միջավայրին պահպանության ծառայություն ՊՕԱԳ-ի աշխատակիցներ այցելած են Սյունիքի մարզ ու շարժաններու ամրակայման, նորոգման և վերականգնման ընթացքն ու խնդիրները տեղը քննարկելու նպատակով։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը կդեղեկացնեն, որ Վաղատին գյուղի որոտանավանք վանքը Համալիրը Սյունյանց թիմի առաջնորդին և Քորիսի դաշնային հոգևոր հովին հետ քննարկված են Համալիրին վնասված ծածկասալերու տարածքային բարեկարգման և այլ հարցեր։ Որոտան գյուղի մեջ գտնվող թերևս 5-րդ դարի շատակող որոտանաբերդին մեջ հանդադարձ է կատարված հնարավոր պեղումներուն դեպի բերդ մոտեցման ճանապարհ և այլ խնդիրներուն։ Քննարկված է նաև վերջինիս հարագից տարածքը գտնվող Մելիքթակու կամուրջին հանրապետական շարունակությունն ենցած մնացված հատվածներով վերականգնման անհրաժեշտությունը։ Աղիտու գյուղի գոթողին տարածքը անդարձ է կատարված հուշարձանի փարի նպաստեսողական ընկալումը խաթարող գազի խողովակներու և գարուստներու հնարավոր հեռացման խնդիրներուն և տարածքին բարեկարգմանը։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։